Կան կահավորված քաղաքներում, հեծանու ուղիները որ կահավորված են, բոլոր փողոցներում անհնար է ստանալ առանձին հեծանու ուղի, դա բացառվում է։ Բայց այն փողոցներում, որտեղ չկա այդ հեծանուղին, նույնպես հեծանիվ կա, նույնպես վարում են հեծանիվ եւ անվտանգ, որովհետեւ իրենց ընկալում են որպես հավասար միավոր։ Սա առաջին խնդիրն է, որ մենք ունենք Երևանում, այսինքն ընկալման հարցն է։ Հիմա անցնենք երկրորդ հարցին, կահավորման։ Կահավորման ժամանակ առաջարկում եք, օրինակ, Աբովյան փողոցը։ Հետաքրքիր առաջարկ է, որովհետև միակողմանի եւ ավելի հեշտ է կազմակերպել դա։ Բնականաբար մոռացանք, հա, մայթերը, հարց հնչեց, չէ, բա ոնց պետք է, մարդիկ այդպես էլ տեղ չունեն քայլելու, մարդկանց չենք կպնում, մարդիկ իրենց մայթերով քայլում են, խնդիր չունենք այստեղ։ Այսինքն մենք պետք է փողոցից դա վերցնենք, կտրենք, այսպես ասած, շարժման այդ լայնությունից։ Ինչ կարելի է անել։ Լուծումները մի քանիսն են, հա։ Նախ, առաջին լուծումը ամենահեշտ եւ տրիվիալ, բայց բարդ իր լոգիստիկայով, այսինքն դրա լուծումը նաեւ այլ լուծումներ պետք է պահանջի։ Օրինակ, Աբովյան փողոցը վերցնենք։ Աբովյան փողոցը վերևից որ իջնում եք, եթե կհիշեք, աջ կողմից մեզ մոտ մեքենաներ են, չէ՞, կայանած։ Այսինքն լուծում համար 1, աջ կողմից ամբողջ Աբովյան փողոցի վրա կամ առնվազն սկսված Մոսկովյանից, այդ կտորից ներքև մենք կարող ենք արգելել ավտոմեքենաների կայանումը աջ կողմում։ Այդտեղ մենք կունենանք մոտ 2.5 մետր արդեն ազատ տարածք, որտեղ եւ կլինի մեր հեծանուղին։ Բայց եկեք պատկերացնենք երկարությունը Աբովյան փողոցի, եկեք պատկերացնենք քանի մեքենա է այնտեղ կայանում, եւ այնտեղ կան տարբեր մարդիկ, մարդիկ, ովքեր ապրում են այդ տարածքում, մարդիկ, ովքեր օգտվում են այդ տարբեր խանութներից, հա, տարբեր, չգիտեմ, ռեստորաններից, որոնք Աբովյան փողոցի վրա են եւ գալիս կայանում են։ Այսինքն այստեղ խնդիրը երկկողմանի կարող է լինել, եւ բնակիչներին նեղություն կտանք, եւ կտանք այն բիզնեսներին նեղություն, այսինքն ռեստորաններ, սրճարաններ, մի քիչ այն կողմ նաեւ գրադարան, եթե մարդ կա, որ գնում է գրադարան, չգիտեմ, համենայն դեպս այստեղ խնդիր ունենք մեծ, որ այս մեքենաների մեծ քանակը մենք որ հանեցինք այդտեղ, պետք է առաջարկ անենք իրենց, թե որտեղ են կանգնելու։ Դուք չգիտեմ կհիշեք թե չէ, բայց մենք շատ հետաքրքիր լուծում տվեցինք, լուծում չտվեցինք, այլ շուտ գործողություն արեցինք։ Լուծումը դեռ չտրված, բայց գործողություն արեցինք։ Մենք Շահումյան հրապարակը, այստեղ որ մի քիչ այն կողմ ենք գտնում, եւ նաեւ Հանրապետության հրապարակը ազատեցինք ավտոմեքենաներից, այսինքն ավագանին որոշում կայացրեց, որ այդտեղ չեն կայանելու մեքենաներ, եւ շատ մեծ աղմուկ բարձրացավ այն մարդկանց կողմից, ովքեր կայանում էին այնտեղ մեքենաները։ Այսինքն մեծ դիմադրություն էր, մեծ կռիվ սոցցանցերում, ինտերվյուներում, հեռուստաընկերություններում, եւ ընդամենը խոսքը Շահումյան հրապարակի մասին էր։ Մենք իհարկե հաղթեցինք այդ կռիվը, կարելի ասել, որովհետեւ մենք մինչեւ վերջ գնացինք եւ ազատեցինք, եւ այդ մեքենաները ի վերջո ինչ որ միտեղ գտան իրենց տեղը։ Ինչ որ միտեղ գտան, ինչ որ մի ձև այդ հարցը լուծվեց։ Նույնը Հանրապետության հրապարակում։ Ցավով ուզում եմ նշել, ցավով ուզում եմ նշել, որ վերջի այս մի քանի ամիսների ընթացքում նորից այդ երկու տարածքը նորից սկսել են կայանել ավտոմեքենաները, դա էլ արդեն մեր ոստիկանության խնդիրն է, որ ոստիկանությունը ուշադիր չի կամ, չգիտեմ, ռեսուրսը չի հերիքում, որպեսզի կարողանա պահել այդ տարածքը։ Սա նույնպես եւս մի խնդիր է, որը կարող եմ ձեզ ասել, ընթացքում առաջանում է, որովհետեւ մեր ոստիկանությունը, այսինքն ճանապարհային ոստիկանության ռեսուրսը Երևան քաղաքում չի հերիքում Երևան քաղաքի բնակիչների, փողոցների քանակի եւ ավտոմեքենաների քանակի հետ այդ հարաբերությանը։ Իսկ ռեսուրսը եւ այդ քանակը իրար հետ սխալ հարաբերությամբ է, ռեսուրսը շատ ավելի փոքր է։ Այստեղ կա լուծում տարբեր պետություններում եւ տարբեր քաղաքներում, որ այդ հարցերով, հա, մարդը սխալ տեղով մայթ անցավ, կներեք, փողոցն անցավ, մարդը սխալ վայրում, արգելված վայրում աղբ նետեց, սխալ տեղում կայանեց, դրանով զբաղվում է մունիցիպալ ոստիկանությունը։ Այսինքն կա կրիմինալ ոստիկանություն, իսկական ոստիկանություն, որը զբաղվում է հանցագործություններով եւ այլն, եւ կա մունիցիպալ ոստիկանություն, որը զբաղվում է հենց քաղաքային տնտեսության ճիշտ աշխատանքով, այսինքն որ սխալ տեղ չկայանեն, սխալ տեղ աղբ չգցեն եւ այլն, շին աղբ չգցեն, մյուսը։ Այս դեպքում, օրինակ, քաղաքը կարողանում է այդ հարցերը լուծել։ Մենք լրջագույն խնդիր ունենք, որ Երևան քաղաքը, Երևանի քաղաքապետը եւ նաեւ ստորաբաժանումները չեն կարողանում ինքնուրույն այս հարցերով զբաղվել։ Մենք եթե տեսնում ենք միտեղ մի սխալ բան, մենք ստիպված ենք դիմել ոստիկանությանը, ոչ թե հանձնարարել ոստիկանությանը, որը մերը լինի, մեր ենթակայության տանք, այլ դիմել ոստիկանությանը եւ ոստիկանությունը նոր կսկսի գործողություններ անել իրենք իրենց քաղաքականությունից ելնելով։ Իրենք կարող են միտեղ գտնեն ճիշտ է, միտեղ գտնեն սխալ է, այստեղ կան տարաձայնություններ եւ սա ըստ իս այսօր մեզ մոտ Երևանում նաեւ խնդիրներից մեկն է։ Ես ձեզ ավելի մեծ ու գլոբալ եմ ամեն ինչը բացատրում, որ դուք պատկերացնեք քաղաքային իշխանությունը ինչպես է աշխատում եւ համակարգը ինչպես է աշխատում։ Հիմա հետ գանք մեր խնդրին։ Աբովյան փողոց, աջից կայանած ավտոմեքենաներ։ Ես ասացի լուծում համար մեկը, հա, մենք հանում ենք մեքենաները եւ անում ենք հեծանուղին։ Սա ամենատրիվիալ եւ պարզն է, ընդամենը պետք է մեկ օր ոստիկանության միջոցով, հա, դա դեղին գիծ է մի հատ գծվում ընդհանուր Աբովյանի այդ հատվածից եւ մյուս ներկով այլ կենթադրենք կարմիր գույնի կամ մի այլ գույնի, որը տարբերվի թեկուզ եւ կարմիր գծերից, գծվում է այդ հեծանուղու տեսքը, այսինքն իր լայնությամբ եւ վերջ։ Մյուս օրվանից ասում ենք հեծանվորդին կարող եք այդտեղ երթևեկել։ Բայց ա, արդյոք կարողանա ոստիկանությունը պահել այդ ամեն ինչը, որովհետեւ Շահումյան հրապարակի օրինակի վրա մենք տեսնում ենք, որ խնդիր ունենք։ Բ, որտեղ ենք տեղավորելու այդ մեքենաները եւ C, այլ շուտ եթե ես անգլերենով ասացի, բայց A, B, G այդ դեպքում հայերենով, եւ G, ինչ ենք պատասխանելու օրինակ այն բիզնեսներին, հա, այն տնտեսվարողներին, որոնք տուժում են, որովհետեւ եթե չկա պարկինգ, գիտեք հիմա տնտեսվարողը տնտեսության ընդհանրապես քաղաքային տնտեսության ամենակարևոր էլեմենտներից մեկը դա պարկինգն է, այսինքն յուրաքանչյուր խանութ, ռեստորան, սրճարան, չգիտեմ, ինչ որ ծառայություն մատուցող մի վայր աշխատում է լավ, երբ ունի առնվազն ինչ որ մի ավտոմեքենայի կայանելու տեղ իր դիմացը։ Դրա վառ օրինակներից մեկը կհիշեք որն է, որ օրինակ շատ ծախկող մի բիզնես այնուհետև խնդիրներ ունեցավ, երբ որ պարկինգը արգելեցին։ Դուք փոքրիկ եք, չեք հիշի, բայց մեծերը կարող են հիշել։ Դա Բրաբիոն սերվիսն էր, որ Սայեթնովայի վրա հենց սկզբից բավականին լավ աշխուժ զարգանում էր, երբ որ արգելվեց այդտեղ պարկինգը, ճիշտ ասած դա շատ վաղուց է եղել, դրդապատճառները չգիտեմ ինչու է արգելվել, տարբեր բաներ են պատմում, հա, որ դա արվել է հատուկ կամ ոչ հատուկ, բայց փաստը այն է, փաստը հետևյալն է, երբ արգելվեց այդ ավտոկայանատեղին, այդ ընդհանուր բիզնեսը բավականին լուրջ անկում ունեցավ, փակվեցին, գնացին, չգիտեմ, մի խոսքով։ Ես հենց շատ մի քիչ ավելի մանրամասն բացատրեմ։ Սա առաջին տարբերակն էր։ Երկրորդ տարբերակը ինչ կարող ենք անել։ Ենթադրենք պարկինգը թողնում ենք տեղում։ Հասկանալը, որ դժվար է այդ հարցը լուծելը, եւ ինչպես առաջարկվեց, ասեց, եկեք օրինակ ավտոկայանատեղիներ, հա, կառուցենք։ Եկեք, որտեղ։ Որտեղ։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ Երևանի կենտրոնում այլևս տեղ չի մնացել ավտոկայանատեղ կառուցելու։ Կան մի քանի ազատ հողատարածքներ, որոնց գինը մի քանի միլիոն դոլարին համարժեք դրամ է, այսինքն եւ սեփականաշնորհված է, այսինքն պատկանում են ինչ որ մի մասնավոր մարդու, եւ բնականաբար այդ մարդը պատրաստ է իհարկե զիջել իր հողը քաղաքին, բայց կլորի գումարով։ Այդ գումարը քաղաքը, վստահեցնում եմ ձեզ, չունի։ Այսինքն կան շարունակ շատ լավ տեղեր կան, որ կարող էր լինել պարկինգ, չգիտեմ, Կինո Մոսկվայի կողքը մի տարածք կա, որտեղ անդադ տենց մտածում են ինչ պետք է կառուցեն, ոնց եւ այլն, մեր ճարտարապետներն էլ են, ինչ որ դիմումներ են լինում։ Այդ մարդը, եթե չեմ սխալվում, 7-8 միլիոն դոլարով վաճառում է իր հողատարածքը։ Ես մոտավորապես լսել եմ այսպիսի մի բան, չգիտեմ ճիշտ ասած, կարող է մի քիչ էս կողմ, կարող է մի քիչ այն կողմ, բայց բնականաբար մենք չենք կարող, չէ, տարածքը գնել, այսինքն քաղաքը այդքան գումար չունի, որ գնի եւ այդտեղ պարկինգ կառուցի։ Դա հələ գնեց մի բան, հələ կառուցումն էլ գումար կնստի, պատկերացնում եք ինչ գումար է դա։ Երբ ունենք բազմաթիվ այլ խնդիրներ։ Մի օրինակ էլ կարող եմ բերել։ Մենք ունենք Հյուսիսային պողոտայի տակը, եթե կհիշեք, ավտոկայանատեղի համար հատուկ նախատեսված։ Բայց չգիտես ինչու որոշում կայացվեց, որ դրա առաջին հարկը, մի մեծ տարածք պետք է վերածվի մոլի։ Ինձ համար դա շատ տարօրինակ որոշում էր, որովհետև դա օրինակ առանցքային եւ լավ տեղ կարող էր լինել հենց ստորգետնյա ավտոկայանատեղի համար։ Ճիշտ է, այնտեղ հիմա մի հատված կա, որ դեռ ստորգետնյա որպես ավտոկայանատեղի աշխատում է, բայց բավականին մի մեծ հատված էլ վերածվեց առևտրային կենտրոնի, որը մեզ համար, քաղաքի համար շատ թանկ տեղ է որպես ավտոկայանատեղի։ Մենք ունենք ավտոկայանատեղի, գիտեք դուք, երևի այդ Օպերայի, Ազատության հրապարակի հենց տակը։ Իմիջիայլոց ուզում եմ ձեզ տեղեկացնեմ եւ իմացեք, որ դա քաղաքին է պատկանում։ Դա ինչ-որ մի մասնավորինը չէ։ Դա քաղաքին է պատկանում, հենց Երևանի քաղաքապետարանն է դրա 100% բաժնետերը, եւ այդտեղ մենք իմիջիայլոց տեղադրում ենք, ետ, պարոն Սարգսյան, արդեն վերջացրել ենք տեղադրումը, արդեն գործարկել ենք, թե դեռ ոչ։ Արդեն գործարկել ենք։ Վերջապես 2 տարի անց ստացվեց, որովհետև այդ համակարգը ինչ որ անընդհատ պրոբլեմներ էր տալիս, չէր կայանում տենդերը, մյուսը, մյուսը եւ այլն։ Բայց հիմա արդեն ավտոմատ, երբևիցե դուք իջել եք, մարդ կա, որ իջել է, տեսել է, այնտեղ ինչ որ մարդ էր նստած, չէ, անցկացվել, հիմա լրիվ ավտոմատացված է լինելու եւ չի լինելու հնարավորություն այդ գումարները ինչ որ սխալ կերպով շրջանառել, այսինքն ավտոմատացված կերպով գնալու եք, բացվելու է, կամերան ֆիքսելու է ձեր համարը, մտնելու եք ներս, ինչ որ ժամանակ անց տերմինալի վրա վճարելու եք, այդ վճարը միանգամից ֆիքսելու է մյուս կամերան, որը այդ ձեր համարով ձեզ բաց է թողնելու այդտեղից։ Եթե վճարած չլինի, չի բացվելու եւ բաց չի թողնելու ձեզ, այսինքն մնալու եք այդտեղ։ Սա ընդհանուր սենց հերթով գալիս ենք։ Հիմա իրացի ավտոկայանի տեղ չկա, այդ տեղը չեն կարող ունենալ կամ ունենք։ Իմիջիայլոց նաև ունենք։ Ես ձեզ ասեմ, որ Հյուսիսային պողոտայի տակ հիմա կա այս պահին ավտոկայանատեղի, որը կիսադատարկ է կամ լրիվ դատարկ է։ Ես բազմիցս այդտեղ մտել եմ, հատուկ անգամ մենք գնացինք եւ ռեպորտաժ արեցինք, ասելով մեր քաղաքացիներին, որ հարգելիներս, մենք Հյուսիսային պողոտայի տակ այլևս ունենք բավականին մեծ ավտոկայանատեղի, պարկինգ։ Բայց այդտեղ միշտ մի մասը ոչինչ, այն առաջին մասը, երկրորդ մասը միշտ դատարկ է։ Մեկ ժամը չեմ ասի, որ էժան է, 400 դրամ է, բայց մյուս կողմից համեմատած այլ քաղաքների հետ բավականին էժան է։ Այլ քաղաքների կենտրոնում կայանելու համար շատ ավելի մեծ գումար պետք է վճարես, քան մեր մոտ, եթե մեկ ժամվա համար 400 դրամ վճարես, եւ բնականաբար բոլորը նախընտրում են վերևը կայանեն, խանգարելով հետիոտնին, խանգարելով մնացած մեքենաներին, խանգարելով հեծանվորդներին, խանգարելով բոլորին, բոլորին, բացի ինքը իրենից։ Միայն իրեն չի խանգարում, այդ մենակ այդ կայանող մարդու համար է հարմար։ Ամբողջ աշխարհին անհարմար է իր կայանածը։ Եվ գնում է։ Այստեղ նորից իր գործը պետք է աներ ճանապարհային ոստիկանությունը, բայց ցավոք սրտի նորից եմ ասում, ռեսուրսները չեն հերիքում, դա էլ մի այլ խնդիր է։ Շատ դրա մասին չկրկնեմ։ Համենայն դեպս մեր գործընկերները փորձում են անել ամեն ինչ, որպեսզի այդ սիտուացիան ուղղեն, համենայն դեպս ունենք այն, ինչ ունենք։ Հիմա հետ գալով լուծմանը, որպեսզի ես հենց ձեզ համ լուծումներն եմ ասում, համ տեղեկացնում եմ տարբեր խնդիրների, նաև լուծումների մասին։ Լուծումը կարող է հետևյալը լինել, ինքը բավականին հետաքրքիր կարող է հնչել։ Մեր շարքը մեքենաների բավականին լայն է։ Մենք կարող ենք այդ, այսինքն պատկերացրեք, այնտեղ մենք Աբովյանի ուղու իջնում ենք, երկու շարքով ենք, չէ՞, իջնում, եւ երրորդ շարքը կայանած է։ Իրականում մենք կարող ենք մի փոքր այդ շարքերը նեղացնել, բայց այն պայմանով, որ այլևս էլ ոչ մեկ մի քիչ էս կողմ, էն կողմ չի կայանելու, մի քիչ, այսինքն այս աջ կողմի կայանածները պիտի հստակ շատ ուղիղ եւ լավ գծով կայանեն, ոչ թե ով ոնց ուզի, ասենց կա մի փոքր, հա, թեք կանգնի կամ մյուս, այսինքն լրիվ ուղիղ պետք է կայանեն, շատ ճիշտ ձևով կայանած լինեն, եւ մնացած շարքը մի փոքր ամեն մի շարքը նեղացնելով ստանանք հեծանվուղի։ Ճիշտ է, այդ հեծանվուղին չի լինի շատ լայն, բայց կբավարարի։ Պարոն Անտոնյանը մեր ավագանու անդամ է եւ այդ գծով էքսպերտ է, նաև, եթե չեմ սխալվում, մենք կիրակի օրը, չէ, ունեցել ենք հեծանվավազք, ես ցավոք սրտի չկարողացա մասնակցել։ Համենայն դեպս ես կարծում եմ, պարոն Անտոնյան, մեզ կհերիքի, չէ, եթե մենք մի փոքր, դուք ուսումնասիրած կլինեք կոնկրետ Աբովյանը, եթե մի փոքր նեղացնենք, մի քիչ ամեն մի գիծը, մենք կարողանանք ինչ-որ մի հատված ստանալ հեծանիվների համար, այդպես է թե ոչ։ Նախ ձեր թույլտվությամբ, պարոն քաղաքապետ, ուզում եմ ողջունել իմ պատանի գործընկերներին եւ այս նախագիծը վկայում է այն փաստը, որ եթե մենք չհասցնենք այս ամենը իրականացնել, գոնե հաստատ իրականացնողներ կլինեն։ Շնորհակալություն այս նախագծի համար։ Այո, պարոն քաղաքապետ, դուք շատ ճիշտ մեկնաբանեցիք, այստեղ մեկ լուծում կա, որպեսզի հեծանվորդն ու այլ տրանսպորտային միջոցները իրար չխանգարեն իրենց երթևեկության ընթացքում, ապա այդ ճանապարհները պետք է որոշակի ձևով առանձնացված լինեն, եւ փորձը ցույց տվեց, որ գծանշված առանձնացումը ինքը որպես այդպիսին լուծում չի, որովհետեւ, այո, դուք ճիշտ նկատեցիք, շատ օրինազանց վարորդներ ունենք, ովքեր հենց այդ գիծը անտեսելով կարող են կայանել, ապա այստեղ լուծումը իմ կոլեգայի գործընկերոջը կառաջարկեմ, որպեսզի լուծում առաջարկի այդ հեծանվային ճանապարհը ինչ որ մի կերպ առանձնացնել ընդհանուր երթուղուց, դա կլինի քաղաքային գեղեցիկ ծաղկամաններով կամ որևէ արգելապատնեշներով, մենք դրանով իսկ կկարողանանք կանխել հեծանվորդի եւ այլ վարորդների հատումը, իսկ կայանած վարորդներին մենք ունենք, դուք էլի ճիշտ նշեցիք, պարոն քաղաքապետ, այլընտրանք կայանելու, դա Օպերայի պարկինգն է եւ Հյուսիսային պողոտայ։ Ընդամենը պետք է կամք եւ ցանկություն այս նախագիծը իրականացնելու։ Շնորհակալ եմ այս առաջարկի համար։ Ի դեպ, ձեզ հրավիրում եմ մեր աշխատանքային խմբում ընդգրկվելու եւ միասին այս նախագիծը իրականություն դարձնելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Անտոնյան։ Այլ հարցեր, երեխաներ, համեցեք։ Ես Հիմնականում խնդիր կարող Խնդրում եմ, ներկայացեք։ Ես Տաթևն եմ, 52 դպրոցից։ Հիմնականում խնդիր կարող է հանդիսանալ նաև մեքենաների շատ լինելը ու Չինաստանում մի ժամանակ, երբ որ կար վտանգ ժողովրդական քաղաքացիական պայթյունի, ընդունվեց ռազմավարություն՝ մեկ ընտանիք, մեկ երեխա, ու հիմա հնարավոր կլինի նաև կանխել խցանումները և մեքենաների շատությունը, եթե յուրաքանչյուր ընտանիք ունենա մեկ մեքենա, այսինքն հնարավորության դեպքում ընդունվի ռազմավարություն՝ մեկ ընտանիք, մեկ երեխա, մեկ մեքենա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Դուք ունեք ձեր պատասխանը դրան։ Ես ունեմ նաև երկրորդ տարբերակը, որ դուք ասացիք, որ կարելի է կիսել մայթը։ Այսինքն մարդիկ էլի անցնեն իրենց մայթով, բայց միաժամանակ հեծանվուղի լինի։ Այսինքն մենք փողոցին չկպնենք այդ ժամանակ։ Ես այդպեսի բան չեմ ասել, հակառակը, ես ասել եմ, որ մայթերին եկեք չկպնենք, որովհետև մայթերը առանց այն էլ մեզ մոտ նեղ են, եւ եթե մենք սկսենք մեր հետիոտնին նեղացնել, դա ավելի լուրջ խնդիր է, քան նեղացնենք մեր ավտոմեքենաների վարորդներին։ Ես կարծում եմ, ավելի շատ վարորդներին պետք է նեղացնենք, քան հետիոտնին, որովհետև քաղաքը պետք է հետիոտնի համար լինի։ Մեր քաղաքը այսօր ավելի շատ ավտոմեքենայի համար է։ Մենք պետք է գանք այն կետին, որ քաղաքը լինի հետիոտնի համար, այսինքն մարդկանց համար, ոչ թե մեքենաների համար։ Ձեր ասածի հետ կապված ուզում եմ ասեմ, այո, այդպիսի ծրագիր ուներ Չինաստանի Հանրապետությունը, բայց ուզում եմ նաև ձեզ տեղեկացնել, որ այս մի քանի օրվա մեջ, եթե չէ մի քանի օր առաջ արդեն որոշում է ընդունվել, որ ամեն ընտանիք կարող է ունենալ 3 երեխա։ Սա ի գիտություն, մինչև այդ միջանք էլ որոշում էր ընդունվել, որ կարող է ունենալ արդեն 2 երեխա, եւ վերջնական լուծումը տվեցին, որ 3 երեխա, որովհետեւ արդեն խնդիրներ սկսեցին ունենալ, բնակչությունը սկսեց ծերանալ եւ նաեւ ուզում եմ տեղեկացնել, տեսեք, ես տեսնում եմ այստեղ դահլիճում ավելի շատ մեծամասնությունը աղջիկներ են, բայց երբ որ մեկ ընտանիքին ասացին, որ մեկ երեխա կարող ես ունենալ, Չինաստանում սկսեցին այդ մեկ երեխան նախընտրել, որ լինի տղա, եւ նաեւ դա էլ խնդիր առաջացրեց։ Համենայն դեպս իրենք հետ գնացին այդ լուծումից։ Ես ինչի եմ հիմա ձեզ այդ սա ասում, որ կարող է այդ մենք տանք, որ մեկ ընտանիքին մեկ մեքենա, հետո նորից դարձնենք դե լավ, 3 մեքենա։ Այսինքն մենք լուծումը պետք է հասկանանք, ես իմիջիայլոց դեմ չեմ, ուզում եմ ձեզ ավելի հետաքրքիր բան ասեմ։ Ճապոնիայում կա այսպիսի բան, եթե դու չունես առանձին ավտոկայանատեղի քո սեփականությունը որպես, որտեղ պետք է կայանես քո մեքենան, դու իրավունք չունես գնելու մեքենա։ Այսինքն մեքենա գնելուց դու պարտավոր ես ունենալ հատուկ ավտոկայանատեղի քո բակում, քո շենքում եւ այլն։ Եթե չունես, իրավունք չունես ունենալու այդ ավտոմեքենան, ինձ դա ավելի է դուր գալի այդ տարբերակը։ Բայց այս ամեն ինչը, երբ որ դու մի բան արգելում ես, պետք է դրա ալտերնատիվ լուծումը առաջարկես։ Ես դրա մասին էլ երկու բառով ասեմ եւ քանի որ մի քիչ երկար տևեց այս հարցի քննարկումը, սա քանի մի քիչ ավելի ընդհանուր քաղաքային տնտեսության մասին որ խոսեցինք եւ ճանապարհային երթևեկության, սա հետաքրքրում է եւ կարծում եմ եւ ձեզ եւ մեր ուղիղ եթերով մեր բնակիչներին, քաղաքացիներին, որոնք հետևում են մեզ, իրականում բանալին էս ամեն ինչի մեջ, այսինքն քիչ մեքենա, որպեսի գա կենտրոն, քիչ մեքենա լինի քաղաքում, դրա բանալին շատ պարզ է եւ ամբողջ աշխարհում արդեն վաղուց դրան անցել են, դա public transport է, հանրային տրանսպորտ։ Մեր խնդիրը, ամբողջ խնդիրը գալիս է այդտեղից։ Հենց մենք ունենանք նորմալ գործող հանրային տրանսպորտ, այդ օրվանից սկսված մենք կարող ենք սկսել ձեր ասած սահմանափակումները իրականացնել։ Սահմանափակումները կարող են շատ լինել, սկսած նրանից, որ չի կարելի կայանել, այսինքն արգելում ես կայանելը միտեղ, վերջացրած նրանից, որ դնում ես շատ թանկ գին, ավտոմատ կերպով շատ մարդիկ ուղղակի ի վիճակի չեն լինելու վճարել կամ չեն ուզենալու վճարել եւ չեն գալու ավտոմեքենայով կենտրոն։ Բայց այդ դեպքում դու ալտերնատիվ պետք է ունենաս եւ այդ մարդուն ասես՝ մենք ձեզ համար ստեղծել ենք լավ հանրային տրանսպորտ, մեքենան թողեք ձեր տանը եւ հանրային տրանսպորտի միջոցով տանից եկեք աշխատանքի, գնացեք հյուր, աշխատանքից գնացեք տուն, այսինքն դու ապահովում ես մարդկանց նորմալ տրանսպորտ եւ առաջարկում իրենց, որ իրենց մեքենան օգտագործեն օրինակ շաբաթ կիրակիները քաղաքից դուրս գնալու համար։ Սա ամենագլոբալ լուծումն է, որը պետք է տրվի։ Այսինքն բոլոր այս լուծումները այնուամենայնիվ կգան հանրային տրանսպորտ, նորմալ հանրային տրանսպորտի համակարգ ունենալուց հետո։ Այդ դեպքում մենք արդեն ավելի պինդ կլինենք մեր որոշումների մեջ եւ ավելի մեր արգումենտները ավելի ծանրակշիռ կլինեն, քան այն մարդկանց արգումենտը, որ ասի՝ բա ես ինչով գամ աշխատանքի, բա ես ոնց գնամ հասնեմ այստեղ, բա երեխաս ոնց գնա դպրոց։ Իսկ երբ որ մենք չունենք հանրային տրանսպորտ, այդ մարդուն մենք չենք կարող պատասխաններ տալ, եւ ինքը ճիշտ է այս պահին, յուրաքանչյուր քաղաքացի, որը մեզ ասում է սա։ Սա ընդհանուր գլոբալ մասով։ Այլ հարցեր, համեցեք։ Բարև ձեզ, ողջունում եմ բոլորին։ Գրիգորյան Արմինե, 168 դպրոց։ Պարոն Օրդյան, ես կուզենայի ճիշտ հասկանալ, հեծանիվուղիներ կառուցելով մենք նաև ավելացնում ենք հեծանիվների թիվը և ընդգրկում ենք հեծանիվը տրանսպորտային միջոցների տեսակների մեջ, հաշվի առնելով այն փաստը, որ տրանսպորտային շատ տեսակներ աղտոտում են բնությունը, շրջապատը, օդը, իսկ հեծանիվները չեն աղտոտում։ Շնորհակալություն։ Պետք է ընդունել հեծանիվը որպես սովորական փոխադրամիջոց, ինչպես մեքենան։ Հա։ Բայց Երևանում դա տենց հա, թե տենց չի։ Հարգելիներ, ես ասացի, որ ըստ մեր օրենքների հեծանիվը դա նորմալ փոխադրամիջոց է, այսինքն դա կանոնակարգված է, այդտեղ ոչ մի նորություն չկա եւ հեծանվորդը նույն իրավունքները ունի, ինչ որ ավտոմեքենաները, բայց թղթի վրա։ Օրենքում թղթով այդպես է։ Իսկ թղթից դուրս այնպես է, ինչպես դուք տեսնում եք։ Ուղղակի անցնում են այդ հեծանվորդի վրա եւ գնում են առաջ։ Հիմա մեր խնդիրն է, որպեսզի մենք կարողանանք այն ինչ որ գրած է թղթի վրա, տպված է թղթի վրա, կարողանանք իմպլեմենտացիա անել, այսինքն բերել իրական կյանքում իրականացնել։ Այլ հարց, համեցեք։ Սկզբից դուք, հետո դուք։ Բարև ձեզ, ես Միրզոյան Միլենան եմ, Երևանի համար 108 դպրոցից։ Ուզում եմ ասել, եթե Աբովյանը դնենք մի կողմ, արդյոք Երևանի մյուս փողոցներում կան համապատասխան վայրեր, որոնք, ասենք, թեկուզ և կրճատելով հնարավորություն կա այդ ճանապարհները ստեղծելու։ Ես առաջարկեցի Երևանը, չէ, այսինքն միայն փոքր Երևանը, փոքր կենտրոնը, որտեղ ինձ թվում է հնարավորություն կա սարքելու, բայց մնացած Երևանի մասին չեմ կարող ասել, որովհետև դա մի քիչ դժվար է։ Բայց չէ՞ որ մենք խոսում ենք հենց առհասարակ Երևանի ու երեխաների պաշտպանության ու իրավունքների մասին, իսկ երեխաները այդ նշված տարածքից դուրս նույնպես ցանկանում են հեծանիվ վարել կամ օգտվել այդ իրավունքներից։ Չէ, նենց չի, որ հեծանվուղուց դուրս չի կարելի վարել, ուղղակի ավելի վտանգավոր է բոլորի համար, բայց հեծանվուղին հենց նրա համար է, որ ավելի ապահով լինի մարդկանց համար։ Դե դրա համար հարցս ուղղում եմ, արդյոք հնարավորություն կա այլ փողոցներում նույնպես հեծանիվների համար ուղիներ ստեղծելու համար։ Ձեր անունը ինչպես էր։ Միլենա։ Հա, Միլենա ջան, տեսեք, այո կա եւ ավելի շատ, քան կենտրոնում, որովհետեւ կենտրոնում ավելի ծանրաբեռնված է, քան կենտրոնից դուրս։ եւ իմ ասած համակարգով, սիստեմով, այսինքն մի փոքր փոքրացնելով ընդհանուր մեքենաների, հա, մեքենաների ամեն գծի համար նախատեսված տարածքը, եթե ամեն գիծը, եթե 3 գծանի փողոց ունենք, եթե ամեն գծից մենք, չգիտեմ, պարոն Անտոնյան ջան, մեզ քանի սանտիմետր է պետք, ամենակիչը, որպեսզի հեծանվուղին լինի, ամենակիչը, ամենափոքր ստանդարտներով շուրջ 1.5 մետր է անհրաժեշտ անվտանգ երթևեկությունը կազմակերպելու համար։ Ձեր թույլտվությամբ հարցին անդրադառնալով, քանի որ մեր Երևան քաղաքը ինքը տարբեր ենթակառուցվածքներ ունի եւ տարբեր աշխարհագրական դիրքեր եւ յուրաքանչյուր փողոց առանձնահատուկ է, ապա ցանկացած փողոց պահանջում է առանձնահատուկ լուծում։ Այս պարագայում պարոն Օրդյանը ճիշտ է առաջարկել Աբովյան փողոցի առումով, Աբովյանը հանդիսանալով որպես ողնաշարային փողոց, ինքը հիմքը կարող է հանդիսանալ այլ փողոցներում, որպես ճառագայթներ, այլ փողոցներում հեծանվային ուղիներ ունենալու համար։ Այսինքն յուրաքանչյուր փողոց պետք է ունենա իր առանձնահատուկ մոտեցումը եւ համապատասխան լուծումը ենթակառուցվածքային։ Շնորհակալություն։ 1.5 մետր առնվազն։ Շնորհակալ եմ։ Ձեր հարցի պատասխանը այո, կարելի է եւ պետք է, բայց քանի որ բոլոր լուծումները պետք է, համենայն դեպս այս լուծումը մեր քաղաքում կարող է քայլ առ քայլ գնալ առաջ, կարելի է սկսել ավելի պարզից եւ ավելի հասկանալից եւ անցնել այլ տեղեր։ Աբովյան փողոցում շարժումը արագ չի, սա էլ է պետք հաշվի առնել։ Այնտեղ մեքենաները երթևեկում են ոչ շատ մեծ արագությամբ։ Այլ փողոցներում մեզ մոտ բավականին մեծ արագություն է զարգացնում, ցավոք սրտի։ Չնայած մենք ունենք 68 կմ/ժ սահմանափակում եւ ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ ունենք փողոցներ, որտեղ 80 կմ/ժ էր նախատեսվում, օրինակ Իսակը, Վարշակունյաց եւ այլն, եւ այդտեղ արդեն մենք իջացել ենք 60 կմ/ժ։ Այսինքն հիմա բոլոր փողոցները Երևանում 60 կմ/ժ արագության սահմանափակում ունեն։ Աբովյանը նույնպես այնտեղ այլ կարգավորում չկա, ըստ օրենքի 60 կմ/ժ է տրված, բայց այնտեղ ռեալ մի 40-ից 50 կմ/ժ արագությամբ են գնում, այդտեղ ավելի հեշտ կլինի կազմակերպելը։ Եթե արձագանք ունեք, համեցեք։ Չէ, արձագանք չունեմ, շնորհակալություն հարցին անդրադառնալու ու սպառիչ պատասխան տալու համար։ Շնորհակալ եմ։ Եվս մի քանի հարց ու այս հարցը գնանք առաջ, որովհետև մենք դեռ 8 հարց ունենք քննարկելու, իսկ մեր փոխքաղաքապետերը եւ մնացած մասնագետները պետք է աշխատեն, ու մի քիչ էլ ես։